Ողջունում եմ ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Աղոտ կանենք այսօր էլ նորից հարցերի թեմայով ասիրներ, խոսենք հարցերի մասին։ Ամենակարող իմ Աստված, շնորհակալ ենք քեզանից։ Շնորհակալ ենք, որ դու ամեն րոպե, ամեն վայրկյան մեր հետ ես իմ Տեր։ Շնորհակալ ենք, որ դու մեզ մի վայրկյան չես թողնում, իմ Հայր։ Շնորհակալ ենք քեզանից, որ դու սիրեցիր մեզ, օրհնալ իմ Աստված, եւ քո որդուն չխնայեցիր մեր փրկության համար, իմ Տեր։ Եվ դու կամենում ես, որ մենք քո որդիները լինենք, փառք ենք տալիս մենք քեզ դրա համար իմ Հայր։ Ուստի խնդրում ենք ամեն վայրկյան մեզ հետ լինես իմ Տեր, ամեն վայրկյան մեր մտքերը բացանես, մեր մտքերի հետ լինես, հանկարծ չլինի թե ուրիշ բաներ մտածենք, շեղվենք քեզանից, քո սուրբ մտքերից ամենակարող իմ Տեր։ Հավիտյանս հավիտյանից մենք ուզում ենք քո հետ բնակվենք, դու էլ ես դա ուզում իմ Հայր, դու սկզբից դա ուզեցիր օրհնյալ իմ Աստված, եւ մենք շնորհակալ ենք քեզանից, խոնարհում ենք քո առաջ, գոհանում ենք քեզանից ու մեծարում ենք քո սուրբ ու բարի անունը ընդմիշտ հավիտյանս հավիտյանից։ Ամեն։ Ամեն։ Մեկ այսպիսի մի բան ա գրել ինձի սիրելիներ, ես այս թեմայով խոսացել եմ։ Տեսեք, գրել ա ուզում եմ լեզուներով խոսել, բայց չեմ կարողանում։ Խնդրում եմ եղբայր ջան, կխոսեք այդ մասին։ Ուզում եմ լեզուներով խոսել, բայց չեմ կարողանում։ Սիրելի հարց տվող, տեսեք, ես մի բան, ես այս թեմայով խոսացել եմ ու խնդրում եմ, որ նայեք 18-րդ թողարկումը, կարծեմ դե մանրամասն մասին խոսացել եմ, բայց տեսեք մի օրինակ ասեմ ես իմ կյանքից, ես ոնց եմ մկրտվել, ես ոնց եմ սկսել այդ օտար լեզուներով խոսալը։ Ես երբ որ նոր էի ապաշխարել, Պենտեկոստեի օրն էր։ Մի ամսվա, երկու ամսվա ամենաշատը եկել էի Քրիստոսին, եկեղեցի էի այցելում արդեն, ու Պենտեկոստեի տոն էինք անում, պաշտարմունք արեցինք, հետո նոր որ տոնախմբություն պետք է լիներ, ու այս պաշտարմունքի ժամանակ բոլորը ջերմեռան, բոլորը ուրախ, բոլորը սենց աղաղակելով աղոթք էինք անում։ Եկեղեցու մեջ, մեկնակ եկեղեցու անդամներով էինք մենք, եւ ջերմեռանդ այդ աղոթքից ես չեմ մտածել, որ Սուրբ Հոգով մկրտվեմ կամ օտար լեզուներով խոսամ կամ մտքովս էլ անգամ չի անցեի։ Ուղղակի այդ ջերմեռանդ աղոթքից ես զգացի, որ արդեն ոնց արնում որ մարդկանց լեզուն ասում ենք մենք մեր լեզու փաթ ընկավ։ Ոնց որ ես լեզուս չկարենայի հայերեն խոսայի։ Անկախ ինձանից ես բարեր էի ասում, բայց ոնց որ հայերեն չլներ, համաչում էի։ Ու չերկար եմ ինձ զսպեի, որ դե բոլորը ջերմեռանդ աղոթք էին անում։ Ես էլ ջերմեռանդ քրդինքս ես քրդնել էի մինչև անգամ։ Ու ես կամանց էի աղոթում, որ մարդիկ չլսեն, ամանչում էի, ասում եմ ամոթ հա։ Ու երբ որ աղոթք արեցինք երկար ժամանակ, ահագին ժամից ավել տենց աղոթք արեցինք, վերջացրեցինք, ելանք նստանք, այս իմ կողքի եղբայրը, որ իմ հետ աղոթք էր անում, այսինքն ինձի մոտիկ էր աղոթք անելուց, այս եղբայրը հայտարարեց, որ Արկադիկ եղբայրը Սուրբ Հոգով մկրտվեց։ Ես սենց ամանչեցի, ոնց կամ սենց բաներ էի ուզում ասել, ու դե եղբայրները բայալը մի հատ աղոթի լսենք, ես ամանչեցի, չուզեցի աղոթեի, այս եղբայրն ասեց, ես իր կողքին էի, ես լսում էի։ Երկար ժամանակ ինքը օտար լեզվով աղոթք էր անում։ Ինձ խորհուրդ տվեցին, որ հաջորդ անգամ, երբ որ դու մենակ թեկուզ կլնես կամ բան, այդ ամոթը վերացրա, քո մոտից ինչքան հնարավոր է հեռացրա, եւ այդ լեզուներն էլ մի արկելի։ Խոսա։ Ու տենց խոսում եմ մինչև այսօր։ Ինչ է նշանակում այդ խոսալը, սիրելիներ։ Աստվածաշունչն ասում է, ոչ մեկ չի հասկանում այդ լեզուն։ Դու խոսում ես Աստծու հետ։ Թե մի ուրիշ տեղ ասում է օտար լեզուներով խոսալով, երբ որ թարգմանիչ չլինի մի խոսացեք, երբ որ թարգմանող կլինի, սա ուրիշ բան է։ Սիրել էլի Սուրբ Հոգու պարգև է, բայց սա ուրիշ 18-րդ թողարկումը երբ որ նայեք մանրամասը խոսացել եմ այդ մասի սիրելիներ։ Իսկ այս օտար լեզուներով խոսալը, որ օտար է, երկրի վրա այդպես լեզու չկա։ Եթե ես այսօր մի բառ ասեմ, օտար լեզվով աղոթք անելուց մի բառ ասեմ, ու այդ իմ մի բառը, սիրելիներ, այդ իմ մի բառը շատ հնարավոր է, ինչ որ մեքսիկական լեզվով կամ անգլերեն կամ ինչ որ պորտուգալերեն ինչ որ մի հատ բառ նշանակի։ Թեև հայերենով ոչ մի բառ չի նշանակում այդ ասածսին։ Բայց հնդկաստան կամ արաբերեն լեզվով մի բառ նշանակի։ Որտեղ այսօր երկրի վրա այնքան շատ լեզուներ կան, այսօր անկապ եթե մի բառ ասես, շատ հնարավոր է մի ազգի լեզվով մի բան նշանակի այդ ասած անկապ բառը։ Բայց դա չի նշանակում, որ ես այդ լեզվով սկսեցի անդադ խոսալ։ Մի հատ ռուսերեն, մի հատ հնդկերեն, մի հատ ճապոներեն, մի հատ անգլերեն կարող է բառեր գա խոսակցության ժամանակ։
Դե մեկը որ ելնի ոնց թարգմանի, ինչ թարգմանի։ Այդ մասին չի խոսքը սիրելիներ։ Այդ ժամանակ ես Աստծո հետ եմ խոսում։ Իմ ջերմեռանդությունից, իմ բանից արդեն Աստծո հետ եմ խոսում։ Սա վատ բան չի, սա ընդունեք, երբ որ ես օտար լեզուներով մենակ եմ ելնում, ջերմեռանդ աղոթք եմ անում, իմ վրա օծությունը կրկնակի է գալի կարծես։ Իսկ այն օտար լեզուներով խոսալը, որ ես մի հատ հնդիկ կա, մեր եկեղեցի սկսեմ հնդկերեն իրան քարոզելը կամ ինչ-որ բան ասելը։ Դա ուրիշ իմաստ է։ 18-րդ թողարկումը նորից եմ ասում, խնդրում եմ նայեք 18-րդ թողարկումը սիրելիներ։ Այնտեղ մանրամասը կա։ Իսկ այս ջերմեռանդ աղոթքի համար սա ավելի կարևոր է, սա ավելի այս ջերմեռանդ աղոթք անելը քեզ օգնում է։ Քեզ օգնում է ազատագրվես, քո ներսի աշխարհը սենց ուրախանում ցնծում է։ Հասկանում եք, ոնց որ մի հատ տխուր իրավիճակի մեջ կամ դժբախտ իրավիճակի մեջ, այդ դժբախտությունը քեզի չի, բայց լսում ես մի հատ տխուր լուր ես լսում, ու այդ րոպեին մտքերդ ցրելու համար, քո տրամադրությունը չընկնելու համար ուրիշ բաներ ես ասում, որ ուրախանաս, սենց ասած։ Նույն տիպի դու Աստծո հետ ես խոսում, աշխարհի մտառությունը, աշխարհի հոգսերը, աշխարհի բաներից հեռվանում ես, թեթևանում ես դրանց հանդեպ։ Սիրելի հարց տվող, ավելի լավ է եւ այս լեզվով խոսաս, եւ այն լեզվով խոսաս 18-րդ թողարկում, որն այս մանրամասը ես խոսացել եմ այդ մասին, որ մարդկանց լեզվով խոսաս, որպեսզի Քրիստոսին բերես իրանց։ Թարգմանես, քո ասած լեզուն թարգմանես։ Օրինակ, Աստվածաշնչի մեջ ասում է՝ «Կալի մեջ աշատող եզի դու ինչը մի կապեք»։ Աստվածաշնչի մեջ ասում է՝ «Այն որ Աստված ասես խավարիցը լույս ծակի, ինքը Քրիստոսի գիտությունը ծակեցրեց մեր սրտերի մեջ»։ Սա օտար է, ո՞նց։ Այն որ ասում է երկրագունդը դատարկ էր ու անձև, բայց Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա։ Դատարկ է, բայց ջրերի վրա է ֆռում Աստծո հոգին։ Օտար լեզու է, այսինքն օտար ասելու, օտար նշանակում է անհասկանալի, անծանոթ։ Անծանոթ լեզու է, ո՞նց։ Այն որ գրված է, մի երեսի տապտակում են մյուսը դեմ տուր։ Օտար է իմ համար, հասկացեք, օտար լեզու է։ Բայց ես երբ որ Սուրբ Հոգով մկրտվում եմ Աստծո հետ մոտիկանում եմ, Աստծուն ճանաչում եմ արդեն, ես թարգմանում եմ այդ լեզուն, որ ինձ անարգում եմ, մի արգելի այդ անարգությունից։ Եթե հարված է գալի քեզի մարդուց, ծիծաղ, քմծիծաղ, կոպիտ խոսքեր, անարգանք, ասենք կգա քո հանդեպ, լուր մնա թողելի անեն։ Եթե աջ երեսիդ են խփում, հոգևոր են անարգում քեզի, մարմնավոր էլ թող անարգեն, ձախդ էլ դեմ տուր իրանց։ Սա արդեն թարգմանությունն է։ Մի երեսիդ խփում են, մյուս երեսիդ դարձրու իրանց, դա թարգմանությունն է արդեն։ Ես նոր թարգմանեցի էդի, «Կալի մեջ աշխատող եզի դունչը մի կապեք», Պողոս առաքյալը այդ հոգիով, այդ օտար լեզուն թարգմանեց, միթե եզների համար էր հոգանում, չէ որ մեր համար էր ասում, թարգմանեց այդ օտար լեզուն։ Այս շնորհքը օտար լեզուների թարգմանության շնորհքը շատ կարևոր է ամեն մի հավատացյալի համար, որովհետև բոլոր Աստվածաշունչը օտար է գրված։ Մարմնավոր տեսանկյունով աշխարհի համար օտար է սա։ Իսկ եթե ես կարդում եմ չեմ հասկանում, դասում եմ մարմնավոր աշխարհի շարքում։ Դրա համար այդ Սուրբ Հոգու պարգևը թող գա, որ լեզուները թարգմանես, այդ օտար լեզուն թարգմանես դու։ Խորհուրդը հասկանաս, Հիսուս Քրիստոսի հայտնությունը, հայտնվի խորհուրդը քեզի, որտեղ այդ հայտնությունն է քեզի կյանք տալու։ Հայտնությունը, խոսքի հայտնությունը Քրիստոսն է։ Քրիստոսն է քո մեջ ճանապարհը, ճշմարտությունը, կյանքը։ Քրիստոսն է մեր կյանքը, այդ հայտնությունն է հենց Քրիստոսն է, պետք է հայտնվի խոսքը մեզի։ Իսկ որ ես կարդում եմ, ես վերցերես այնքան շատ եմ լսում, այնքան եմ նեղվում, սրտանց նեղվում եմ, անկեղծ եմ ասում, անդադար քնելուց այսօր այնքան եմ աղոթել իրանց համար, Տեր Աստված բացարայելի թող հասկանան։ Այն մարդկանց միտքը, որ ժողովրդին քարոզում են, հովիվներ են, ու ասում են, «Էդի բացված չի, էդի երկնքում կիմանանք, այ Աստված երկնքում կբացի»։ Սա մոլորեցուցիչ քարոզ է, սիրելիներ, հասկացեք։ Այս Աստվածաշունչը մեզ տրված է այսօր այս կյանքի համար, մեր փրկության համար։ Որ ես երկինք գնացի, սա էլ ինձի պետք չի գա։ Երկնքում իմ եղբայրը չի խփելու իմ այտին, որ այն մյուսը դեմ տամ։ Երկնքում չկա, չի լինելու դա։ Սեր ուրախություն, խաղաղություն անդեղ լինելու։ Ինչ եղեն խափում մարդկանց, արգելում մարդկանց, այն մարդն էլ, որ խորհուրդներով խոսում է, հայտնում է, ուզում է քարոզի, համարում են մոլորված ու արգելում են, ասում են չլսեք իրանց մոլորված են։ Ինքներդ հասկացեք, թե ով են այդ մարդիկ։
Սիրեն է սա զարմանալու չի, խղճալու ցավալիա, սա զարմանալու չի վերջի ժամանակներն է։ Սա զարմանալու չի, որ քո վերջի ժամանակն է ու այդքան իրավիճակները քեզ խեղդում են, ուզում են մոլորեսնեն, ուզում են, չգիտեմ ինչ խոսքերով քեզի հետ պահեն ասու ճշմարտության խոսքից։ Դուք ինքներդ կերեք այդ խոսքը, հասկացեք, իմացեք, քույրիկ ջան, դու կամ եղբայր ջան հարց տվող, երբ որ հասկանաս Աստվածաշնչի խորհուրդը, իմացի հոգով մկրտվել ես, լեզուով իմացի խոսում ես։ Իսկ այն ջերմեռանդ աղոթքը, որ անհասկանալի լեզու է, օտար լեզու աղոթք անելուց, որ անընդհատ այդ լեզվով աղոթք ես անում, դա քո հոգու շինության համար է։ Դու շինվում ես, դու երանության մեջ ես ելնում, ու քո միջի խավարը հեռանում է, դու չես զգում, այդ աղոթք անելուց չես զգում։ Քո մեջ հաջորդում է ուրախությունը։ Աղոթք անելուց հետո վեր ես կենում, գնում ես, քայլում ես ժպիտը դեմքից, աղ մարդկանց հետ բարի ու լավ ես անում։ Հենց այդ աղոթքի շնորհիվ Աստված քո հետ ալնում ու միշտ քեզ հետ է։ Մի խոսքով ամենքի շինության համար այսքանը եղեք օրհնված, եղեք զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։